ինքը հիվանդարը ես մեղք չունեմ, բայց էլի ազդված եմ ես։ 2010 թվականին Չարեն ցավանի 5-րդ դպրոցում տասնամյա երեխայի մահվան լուրը ցնցեց հանրությանը, բայց արագ էլ մոռացվեց։ Պատճառների մասին քիչ հետո մինչ այդ ծնողները վերհիշում են դեպքի մանրամասները։ Հունիսի 5-ն էր, մաթեմատիկայի քննություններ։ Ամեն անգամ միշտ տանում էի դպրոց, ոնց որ անցած քննությանն էլ տարել եմ ներս, անհամարեն օր եկել եմ։ Այս անգամ չգիտեմ, չտարա ներս, ճանապարից ստեցություն բան ասինք ու գնաց։ Տունը, որտեղ ապրում էին մկրտչյանները, դպրոցից մի քանի 100 մետր հեռավորության վրա էր։ Երեխային դպրոց ճանապարելուց կես ժամ անց մայրը բնակարանի պատուհանից դպրոցի մաքրուհու բացականչություններն է լսում, տերենիկին հիվանդանոց տարան։ Միայն այդքանն էր հստակ հասկացվում։ Մենք ասում ենք, ինչի՞ պիտի վատացած լինի, երեխան հացը կերե գնացել է, ինչի՞ պիտի բան լինի։ Ասի երևի չէ, ոչ մի առողջական խնդիրներ չուներ։ Ես ասի երևի ներաշն չէ քնության բանով էլ պահով, ու չեն են ասում ինչ ա եղել, ոնց ա եղել։ Երեխային դպրոցի մաքրուհին է դասարանի սերքերի վրա իջեցրել, իսկ դպրոցի մուտքի մոտ ֆիզկուլտուրայի ուսուցիչը Արսեն Ավակյանն է առաջին օգնությունը ցույց տվել։ Երեխային գրկած վերում են, բա վատացել ա, վատա գրկած, արդեն պարզվում ա, որ ընդեղի զանգել են շտապ օգնություն, էլի ու հանեցինք դուրս երեխուն, հանեցի դուրս, ինքը լրիվ անշարժ վիճակում, հա, դրեց ստեղ դրսում, սենց գրկած, փորձեցի օդ տալ, արհեստական շնչառություն տալ, բայց զգում եմ, որ չէ։ Զգալով, որ երեխան չի շնչում, շտապօգնության մեքենային էլ չեն սպասել, մոտակայքում կայանած հացի մեքենայով հիվանդանոց են տեղափոխել։ Դե տեսամ արդեն էլեկտրոբաներ սեղմումներ են անում, բան են անում, մոտ մի 10-15 րոպե հետո դուրս եկան գլուխները թափը արելով, ես էլ ծնողին փաթաթվեցի Համլետին։ Թե ինչպես է դեպքը տեղի ունեցել, որտեղ է ուսուցչուհին եղել և մահվան ինչ վարկածներ են հետո շրջանառվել, Արման Ավակյանը չի հիշում, շատ ժամանակ է անցել։ Զարմանալի չէ, դեպքից հետո եղածը թաքցնելու, ճշմարտությունը խեղաթյուրելու փորձեր են արվել, ասում է մայրը։ Քնիչները չէին կարողանում կարգին քնություն կատարեին, այս անեին, ես եմ ստիպված ուժ հավաքեի մեջ, գնացել եմ երեխեքին հարցրել եմ, մի քանի երեխաներ խղճները երևի, հա, բանը արել, Անջելա ասել են, վիճաբանություն ա եղել, ընկերոջը օգնելու բանով, տենց խփել էին, հարվածել էին, գլուխը կպել էր սուր տեղին։ Վերջին նկարը սա է, դա Տերենիկը ո՞ն է, Տերենիկը սա է, սա Դասխեքն է, սրանք էլ ես երկու տղաներն են եղել։ Երկու տղաները, ում հետ վիճաբանություն է եղել, Վրեժն ու Իշխանն են, արդեն 21 տարեկան։ Իշխանին Երևանում գտանք, շինարարության վրա է աշխատում։ Դեպքը հիշում էր, բայց ոչ բոլոր մանրամասներով։ Ես գնացի իր մոտ բան վերցնելու, ինքը մունատ եկավ իմ վրա, մունաթով պատասխանեց։ Ես էլ մի հատ խփեցի, թե այդ պահը չեմ հիշում ինչ ա, թեթև ապտակ եմ հասցրել, էլի իրան։ Գնացի նստեցի տեղս, երկու րոպե հետո ինքը նորմալ էր, կայնած գրատախտակի մոտ էր, հետո մի 2-3 րոպե հետո ինքը ընկավ գետին, թփտաց, բերնես փրփուրը, հելա։ 10-րդ մահից հետո Իշխանը երկար ժամանակ հոգեբանական ծանր վիճակում է եղել, ամեն ինչ կտար, ասում է, որ այդ օրն իր կյանքում պարզապես չլիներ։ Շատ վատ եմ տարը։ Հասատում չկար։ Չէ, ոչ մեկ չկար այդ վաղտ։ Հասատում ուր էր գնացել, Կարապետյանը։ Գնացել էր երևի, բանը թերթիկներն էր իմիջելով բերում, ոնց որ։ Երբ ինքը ընկավ այդ ժամանակ, ինչ եղավ, առաջինը հասավ։ Դասանցին էր, հետո դպրոցի տնօրենը միշելով ոնց որ մտավ, մետ տղամարդը գրկած տարավ։ Որ եղբայրները ակտիվ են եղել, նաև տղաների ծնողները փաստեցին։ Դե հիմա ո՞ր մի երեխան չարչ եղել փոքր վաղ։ Բայց դες հաճախ են ծնող կանչել։ Չէ։ Դպրոցում չէի ասի տենց հաճախ, դեպքից հետո արդեն դեթե ամառային արձակուրդներն էր դեպի գնում, էր իմ արդեն ոնց որ ստեղ փոքր տեղ ա, չընդունեցին մյուս դպրոցներ երեխեքին, ես էլ տարել եմ երեխեքին, ասենք Երևան եմ մնացել, գիշերօթիկ դպրոց ա եղել, որտեղ ամեն անգամ գնալ գալ հնարավորություն չի եղել, էլ որ այդ հանգան։ Մաթեմատիկայի ուսուցչուհին Էմա Կարապետյանը, որ հիմա թոշակի է անցել, ասել է, որ ինքը դասարանում է եղել, վեճ չի եղել, դերենիկն էլ առողջական խնդիրների պատճառով է մահացել։ Մինչդեռ դատաբժշկական փորձակնությունը հաստատել էր, որ երեխան առողջական խնդիրներ չի ունեցել, մարմնի վրա կապտուկներ են եղել, կապտուկ է եղել նաև քունքի շրջանում, իսկ մահը վրա է հասել թթվածնային քաղցի պատճառով։ Էմա Կարապետյանի հետ խոսել չկարողացանք, քաղաքում չէր, Մոսկվա է գնացել, ասաց Հարևանը։ Դիրեկտորը այդ ուսմասվարի ամուսիննա,
Ուսմասվարը երեխեքի դասատունը։ Հենց այստեղ են Դերենիկի հարազատները տեսնում խնդիրը, ասում են ծանոթ բարեկամ կապերով ժամանակին կարողացել են գործը կարճել։ Ով էր իրականում մեղավոր երեխայի մահվան մեջ մնաց չբացահայտված։ Դեպքից միայն 2 ամիս անց տուժող կողմի միջամտությամբ է քրեական գործ հարուցվել, բայց ոչ թե մահվան, այլ մարմնական թեթև վնասվածք հասցնելու հատկանիշներով։ Զորական իշխոր քննություն են կատարել, որի արդյունքում էլ նույն որոշումը նորից դատարան։ Նույն որոշումը, այսինքն ինչ որոշում։ Քրեական հետապնդումը դադարեցնելու գործի վարորդ կարճելու մասին որոշումն էր։ Ինչի հիման վրա։ Անձնագործության կատարած անձանց հայտնի չլինելու։ Մի քանի տարի տեղական բոլորատյաններում արդյունքի չհասնելուց հետո փաստաբանները գանգատ ներկայացրեցին մարդու իրավունքների եվրոպական դատարան։ Տարիներ տևած քննությունից հետո օրեր առաջ հրապարակվեց վճիռը, առ այն, որ խախտվել է մարդու իրավունքների եվրոպական կոնվենցիայի 2-րդ կետը։ Հիմա գործը նորից վերաբացելու են։ Կոնվենցիայի 2-րդ հոդվածի բաղադրիչներից կարևորագույն նա է, որ քննությունը պետք է լինի արդյունավետ, և յուրաքանչյուր մահվան դեպքով կատարված քննության արդյունքում պետք է բացահայտվի մեղավորները, պետք է բացահայտվի և համարժեք պատիժ նշանակվի։ Թեպետ 11 տարվա վաղեմության գործը մի շարք դժվարություններ առաջ կբերի, բայց հույսը, որ մեղավորները կպատժվեն, ծնողները դեռ չեն կորցնում։ Վերջապես Դերենիկս հանգստություն կգտնի, ասում են։ Ինքը որոշել էր ատամնաբուժ դառնալ։ Աշխոր սպորտի էր գնում, բասկետբոլի էր գնում, կարատեի էր գնում, նկարչության։ Ես գիտեմ, թե ինքը միշտ իմ հետ է։ Հիմա առանց իրա ոնց որ ծնորվածի նման ամեն րոպե ոնց որ ուր քայլում եմ, որ կողմով գնում եմ, իրան եմ բան անում։